Այն քաղաքացիների մասով, որոնք որ սուբսիդավորվելու են պետության կողմից, այս անձինք եւս ակտիվ վարքագծով պիտի քայլ անեն ներառվելու։ Այսինքն ապահովագրության ռեգիստրում ներառվելու համար քաղաքացին պիտի դիմում գրի եւ այդ ամբողջ համակարգը հիմա այսպես կազմավորման փուլում է։ Պարզ մեխանիզմ է լինելու առանց բարդացումների, բայց այո, անձը պիտի ակտիվ համաձայնվի ապահովագրական համակարգ ներառվելու համար։ Մենք ավտոմատ ոչ մեկին համակարգ չենք մտցնելու։ Նաև ինչու, որովհետև տեսեք, մենք հիմա մեր կառավարությունը մեծ ներդրումներ է անում, որպեսզի տարբեր համակարգերի միջև տեղեկատվությունը ավտոմատ փոխանցվի եւ մենք օրինակ տեղեկություն ունենանք։ Անձը 183 օր Հայաստանում ներառված է, որպեսզի նրա այդ իրավունքը ծագի, թե ոչ։ Այսինքն, այո, ակտիվ դիմում գրելու եւ ներառվելու գործընթաց լինելու է։